Ես Յաննան եմ 5-1 դասարանից, քանի որ Հովհանես Թումանյանի ծնունդն է եւ մենք ամեն տարի նշում ենք իր նվերելու տոնը։ Այս տարի մենք որոշեցինք մի քիչ խաղի ավելի վերածել այս տոնը եւ իրար գաղտնի ենք նվիրում գրքերը։ Հետո ամեն մեկը ասում ենք մեր կարծիքը, մեր կարծիքով ով է իրեն նվիրել, մեզ նվիրել եւ ներկայացնել նվիրված գիրքը։ Հետո այն մարդը, որ մեզ նվիրել է, ասում է, որ ինքն է մեզ նվիրել, դասենք ուշակել եք թե չէ։ Գիտես։ Ումից սկսեն։ Ես ստացել եմ այս գիրքը։ Հանրագիտարան լույսերի աշխարհում։ Սիրում ես հանրագիտարանները։ Հա, ես շատ եմ սիրում հանրագիտարանները։ Ես ուզում եմ իմանալ լույսերը երբ է ստեղծվել եւ այստեղ կա։ Հա, եւ ես այս պայ մտածում եմ, թե ինձ ով է նվիրել։ Քո նախասիրությունը հավանաբար իմացել է։ Ես մտածում եմ նվիրել Թումանյան Արայիկը։ Արայիկ Թումանյան։ Դու ես նվիրել գիրքը։ Ճիշտ է։ Ահա, դեցես, նկայելես։ Իրան լավ է դիտարկում։ Դասես, դու ինչ ես նվեր ստացել եւ քո կարծիքով ով է նվիրել։ Դասել եմ Հովհանես Թումանյանը։ Հատորյակը պոեմները շատ լավ դիտք է։ Եվ քո կարծիքով ով է նվիրել քեզ այդ գիրքը։ Ռանդոմ մարդ, Ալլա։ Ալլա դու ես նվիրել։ Ալլան է նվիրել։ Դից ես Ալլա։ Ճիշտ գուշակեցի։ Դու ստացել ես։ Ասա, ինչ գիրք ես նվեր ստացել։ Հովհանես Թումանյանի։ Հովհանես Թումանյանի։ Հեքիաթները։ Դու կարծես չի անպայման Ալլա, դու արդեն կարողանում ես ընթերցել։ Ով է նվիրել քո կարծիքով այդ գիրքը քեզ։ Արայիկ։ Արայիկը։ Դու ես նվիրել։ Չէ, ով է նվիրել Ալլային Հովհանես Թումանյանի հատորյակը։ Գոհարը։ Ապրես գոհար, շատ լավ ընտրություն է։ Սա Ռուբեն Մարուխյանի ստեղծագործություններից մեկն է։ Չի կարելի արկածները։ Ես մեծ սիրով կարդամ եւ իմ կարծիքով Մարիա Ստեփանյան, ճիշտ է ասում։ Գիտեիք, թե գուշակում եք։ Չէ, գուշակում եք։ Ասա։ Ինձ նվիրել են չկարելի արկածները։ Իմի համար ասվասել եմ, որտեվ ես այի նվիրել ես գիրքը, իմ կարծիքով նվիրել է Անահիտը։ Անահիտ, դու ես նվիրել։ Ոչ, Անահիտը չի նվիրել, ով է նվիրել քեզ այդ գիրքը, փորձի գուշակել։ Մի ասա։ Էմին է նվիրել քեզ։ Ահա։ Էմին, դու ինչ գիրք ես նվեր ստացել։ Յաննանա 100%։ Ցույց տուր։ Փոքրիկ իշխան։ Փոքրիկ իշխանը։ Ով է նվիրել։ Յաննա։ Յաննան է նվիրել, գիտես Յաննա։ Ահա։ Էմինը Երևան ձեզ հասկանում էր արդեն։ Ես ստացել եմ 155 Հայաստանի մասին գիրքը։ Շատ հետաքրքիր գնի ինձ, շատ հետաքրքիր գնի ինձ թվումա։ Անպայման կընթերցեմ, որովհետև համար շատ եմ սիրում հայրենակերպությունը։ Շատ լավ։ Ինձ նվիրել են ընկերակին է։ Ասա։ Ես նույնպես 155 Հայաստանի մասին եմ ստացել։ Ես հաճույքով այս գիրքը կարդամ եւ ես մտածում եմ, որ սա մանեն է ինձ նվիրել, որտեղ այստեղ երևում է այստեղ այս ձեռագիրը։ Ձեռագիրը։ Հա, ձեռագիրից մի քիչ ճանաչում։ Հա, Մարի։ Մանե, մանե։ Մանե, մանե դու ես նվիրել։ Ինչո՞։ Մարի։ Չես։ Ո՞վ է նվիրել։ Նարեն է նվիրել։ Ես ստացել եմ փոքրիկ իշխանի գիրքը, ես ստեղ չեմ կարդացել գիրքը, բայց նայել եմ մուլտֆիլմը, մուլտֆիլմից շատ դուր եկավ եւ կարծում եմ մեծ հետաքրքրությամբ կկարդամ փոքրիկ իշխանի գիրքը, եւ ես վստահ եմ, որ գիրքը ինձ նվիրել է Շարոյան Լիլիթը։ Այսինքն վստահությունը ճիշտ է։ Հա։
Ես ստացել եմ Ազատ Շահինյանի Սուրի և Սամի Արկածները, ես մեծ հաճույքով կկարդամ, ու ինձ թվում է իմ կարծիքով, որ Կարինան է ինձ նվիրել։ Կարինա, չէ, ով է նվիրել, Լիլիթին ով է նվիրել գիրքը։ Անահիտը։ Իսկական անահիտը գալ է, ոչ չէ, ինձ էլ գշակվել։ Ասան է։ Ինձ նվիրել են հանրագիտարան, աշխարհում ամեն ինչի մասին։ Ինձ հետաքրքիր է, ես մտածում եմ, որ նվիրել է Դուրյան Արեգ։ Արեգ Դուրյան։ Դու ես նվիրել Անահիտին գիրքը։ Ո՞վ է նվիրել։ Ո՞վ է նվիրել Անահիտին։ Անահիտի գիրքը ո՞վ է նվիրել։ Ես նրան խաբեցի։ Ասեցի Դուրյանը չի, ասեց դու ես, ասեցի չէ։ Շատ լավ։ Քանի որ Միքայել արդեն ներկայացրել է իր գիրքը, թող Մարի խոսի։ Մարիան։ Ես նվիրել եմ Չարլին և ապակեն ես վերքով։ Ահա։ Կարդացել։ Շատ է կարդացել։ Ես ուրում եմ գրքերը բոլոր ձևերը և երշուրները, դրա պատճառով ինձ թվում է ինձ դուրս գալը։ Ես մտածում եմ, որ ինձ նվիրել է Ո՞վ։ Մարի Ավդալյան։ Մարի Ավդալյան։ Դու ես նվիրել գիրքը։ Ոչ։ Ո՞վ է նվիրել Մարշային։ Ես ստացել եմ Ավետին Կիսահակյան Ստեղծագործությունները։ Ես ճիշտ եմ Ավետին Կիսահակյանին, որտեղ կան մի քիչ բանաստեղծություններ, որ մեկ ընկեր Արմենի հետ էլ ենք անցել։ Այո, ես էլ եմ։ Ես կարդամ սիրով այս գիրքը։ Մանել։ Ես նվիրել են Կարպատյան դղյակ գիրքը, շատ հետաքրքիր է, մի քիչ կարդացել եմ, ինձ թվում է, որ ռազմիկ է։ Ռազմիկ, դու ես։ Ես նվիրել եմ Փադրություն անունը Վարչուկը գիրքը, շատ մեծ հաճույքով կկարդամ, դեռ չեմ կարդացել, եւ իմ կարծիքով ինձ նվիրել է Արամ Տոնոյանը։ Արամ Տոնոյան։ Սխալ չի։ Սխալ չի։ Ոչ։ Ո՞վ է նվիրել ռազմիկին գիրքը։ Ո՞վ է նվիրել։ Արամ։ Չի ուզում, Արամ, դու չես նվիրել։ Ես չէ։ Արամն է նվիրել, չի ուզում խոստովանել, Արամն է նվիրել, բայց Արամին գիրք նվիրողը այսօր բացակա է, և Արամ իր գիրքը հետո կստանա։ Իմ կարծիքով Վիկինա։ Ինչ գիրք ուզենա իր նվեր ստանան Արամ։ Ինչ որ ալկածային մենակ թե փոքրիկ իշխանը չէ։ Շատ լավ։ Հուսով ենք Վիկին կգուշակի քո ճաշակը։ 4 հատիցավեն ունեմ։ Հիմա Կարինային ենք լսում, մեր նոր ընկերուհուն է սիրելի, քնքուշ Կարինային, լսում։ Ինձ նվիրել են գիր կատուների մասին, և ես նրա չեմ կարդալ։ Սիրում ես կատուներ։ Այն կարծիքը, որ Յանան է նվիրել, կեցս Յանա ջան։ Արեգ Դուրյան, ճիշտ է։ Ո՞նց գրահեցիր, պատահաբար թե գիտեի, ինչ որ մեկը քեզ ասել։ Դուրյան ներ ասել, գիտեի։ Ինձ ներ ասել, լավ, հնարավոր է, որ ասի, ինչ կա, որ չէ, ասա։ Դու ինչ ես նվիրել։ Ես ստացել եմ Չարի Ռոդարի Չիբուլինայի Արկածները։ Արեգը տվեց ինձ, չէր ուզում։ Արեգը նվեր էր ստացել, քեզ տվեց։ Նա ասել ումից է ստացել։ Ումից է ստացել։ Մասինոյից։ Իսկ ինչ գիրք կուզեիր ստանալ, որ կկարդալ։ Ես
երկիների մասին։ Ո՞նց ձմեր պապիկը լսի եւ քեզ։ Երկիների մասին։ Ինչի՞։ Որտե՞վ եք։ Տարբեր երկրների մասին հանրագիտարաններ է սիրում։ Լավ եմ։ Լավ։ Կուզեի մի անգամ որ դեպրոցը ուջ խախան, որ երկիները այդպես անուններ ասեն։ Լավ։ Չգիտեմ, երկիները չի ասում։ Հասկացան։ Հասկացան։ Լավ։ Հիմա ով է ուզում խոսել։ Ես։ Արտավազդը, լսում եք արտավազդը։ Տեսնենք ինչ կստացվի։ Ես օգտագործելու եմ իմ 5 IQ-ն։ Ես մարսի գիտի, որ ես անգլերեն գիտեմ։ Ահա։ Ուրեմն տեսեք, անգլերեն գիրք է նվեր ստացել, որովհետև իրենք երեք գիտի, որ ինքը շատ լավ տիրապետում է անգլերեն։ Ինչ ամենավայրը։ Տեսնենք ով է նվիրել, ով է նվիրել քո կարծիքով։ 100% աղջիկ է։ Ահա։ Ինչից ես կռահում, որ աղջիկ է։ Որ բույսերի մասին է դրանում, հա՞։ Շե, շե, շե։ Ինչ մասին։ Այս ճիշտ է։ Մեկը ռազմիկ։ Ահա։ Քեզ ի՞նչ։ Ապենք հասկացում ես, որ աղջիկ է։ Հա։ Ահա։ Ուղղակի անուն ասա, ով է քո կարծիքով։ Չգիտեմ, Նավոյան։ Նավոյան Մարիա։ Ոչ։ Նարի դու ես նվիրել գիրքը։